Թուրքիան խորացնում է ռազմական գործակցությունը Ուկրաինայի հետ։ Անկարան Կիևին կտրամադրի հարվածային անօդաչուների տեխնոլոգիաներ դրանց համատեղ արտադրություն կազմակերպելու համար։ Անկարա Կիև ռազմական, ռազմաքաղաքական և ռազմատեխնիկական գործակցությունը նոր թափ է հավաքել Արցախի դեմ Թուրքիայի սանձազերծած պատերազմին զուգահեռ։ Ավելին, նոյեմբերի 9-ից հետո հայտնի դարձավ, որ Ադրբեջանում պատերազմին հետևել են նաև ուկրաինացի մասնագետներ, մոտ 3 տասնյակ, որոնք այնտեղ էին դեռևս հուլիսի վերջին մեկնարկած թուրք-ադրբեջանական զորավարժությանը դիտորդ լինելու պատրվակով։ Անկասկածը, որ նրանք պարզապես ուսումնասիրում էին փորձը, սեփական շահերի և խնդիրների համատեքստում կիրառելու տեսանկյունից։ Արցախի դեմ պատերազմի դադարեցումից անմիջապես հետո ռուսաստանյան ռազմական լրագրողները ու փորձագետները սկսեցին խոսել, որ հաջորդ ուղությունը, որով Թուրքիան կհարվածի Ռուսաստանին, կլինի Դոնբասը։ Թուրքիան էլ չի թաքցնում, որ ուկրաինական ուղությունը իր համար ռազմավարական է, իսկ Ղրիմը համարում է Օսմանյան տարածք։ Անկարան օղակում է Ռուսաստանը, և դա չի կարող ուշադրության արժանի չլինել Հայաստանից։ Կիև Անկարա ռազմատեխնիկական գործակցության խորացումը անմիջական առնչություն ունի հայկական շահերին ու անվտանգությանը։ Ընդ որում, այդպես եղել է միշտ։ Թյուր տպավորությունը ու ընկալում է եղել կամ կա, թե արցախյան կովկասյան զարգացումները կարող են կտրված լինել արևելաեվրոպականից մինչև մերձավոր արևելյան ռեգիոն ձգվող խնդիրներից ու շահերի բախումից։ Գործնականում դա մի շղթա է, որի մեջ տեղում է Հայաստանը, հայկական պետականությունը։ Ընդ որում, էական չէ, թե արդյոք ուկրաինական կողմը կկայացնի Ռուսաստանին ռազմական մարտահրավեր նետելու որոշում։ Ներկայիս հիբրիդային դարաշրջանում այդ որոշումները կայացվում են նույնպիսի հիբրիդային փոխազդեցության միջավայրում, երբ որոշումն է գտնում իրականացնողին, ոչ թե հակառակը։ Բուն խնդիրը այստեղ այն է, որ Թուրքիան անցել է Ռուսաստանի գրեթե ամբողջ փորատակով ճնշումը ուժգնացնելու։ Ռուսաստանի համար այդ հանգամանքին դիմակայելը բավականին բարդ է։ Ի տարբերություն Մոսկվայի, Անկարան այդ իմաստով մի կողմից ավելի ճկուն է, մյուս կողմից ՆԱՏՕ-ի անդամակցությունը տալիս է հավելյալ քաղաքական հնարավորություն։ Հետևաբար, հայաստանյան դիտակետից պետք է հասկանալ, թե ճնշման ավելացման պարագայում Ռուսաստանը կկարծրացնի դիմադրությունը, թե կարող է հասունանալ Թուրքիայի հետ նոր պայմանավորվածության հրամայական։ Իսկ այդ պարագայում բարդ է ասել, թե հատկապես ինչ ռեգիոնում Մոսկվան հարկ կհամարի գնալ պայմանավորվածության, այսինքն Անկարային դարձյալ ինչ-որ բան զիջելու։ Հայաստանում համոզումը, թե Ռուսաստանը թուրքական վտանգի դեմ անվերապահ և հուսալի երաշխիք է, աղետի բերեց տարիների ընթացքում, հանգելով Արցախյան երկրորդ պատերազմին, որտեղ Ռուսաստանը գործնականում չուներ առանցքային միջամտության մոբիլ հնարավորություններ, ի տարբերություն Թուրքիայի։ Այդ թեմաները Երևանում դրվում են ռուսամետ, արևմտամետ կամ ռուսամետ հակառուս շտամպերի ներքո։ Մինչդեռ դրանք լրջագույն հարցեր են, քանի որ զուտ լոգիստիկ տեսանկյունից Մոսկվայի համար առավել բարդ է դառնում Կովկասը, որտեղ նրա ներկայությունը վաղուց դարձել է անկլավային։ Այդ իրավիճակում չափազանց բարդ է կանխատեցել, թե ինչ ընտրություն կկատարի Ռուսաստանը՝ կգնա անկլավը հանձնելու ճանապարհով, թե ոչ։ Հայաստանը պետք է պատրաստ լինի թե մեկին, թե մյուսին, որովհետև եթե Մոսկվայում ռազմավարական որոշում կայացվի թեթևացնել Կովկասյան անվտանգային և ռազմաքաղաքական անկլավի բեռը, ակնհայտ է, որ դա լինելու է Հայաստանի հաշվին։ Այդ սցենարին պատրաստ լինելու, այն կանխելու կամ կանխել չկարողանալու դեպքում, այլ ընտրանքային լուծում գտնելու համար պետք է ահռելի ժամանակ և ռեսուրս, ինչը նշանակում է, որ պետք է շտապել։ Հայաստանում, սակայն, շտապող չկա, շտապել չկա, կան շտամպեր, որոնք տասնամյակների ընթացքում դրվել են հանրային գիտակցության վրա, փակելով մտածելու խողովակները, որոնց միջոցով պետք է սնուցվեր հայկական պետականությունը և ինքնիշխանությունը։ Այս ռազմական բախման վերջնարդյունքի այլընտրանքային տարբերակի դիտարկումը առավել հետաքրքիր է, ասում է ռուս վերլուծաբան Ալեքսանդր Խարալուժնին, քանի որ նախորդ մարտում հայկական կողմը շահեց նույն մասնակիցների և նույն ռազմական գործողությունների պարագայում։ Իսկ ինչու այս անգամ ամեն ինչ այլ կերպ ստացվեց։ Կարող էր արդյոք այլ կերպ լինել։ Իդեր, Հայաստանում որոշ մարդիկ այժմ էլ պնդում են, հենց սկզբից հաղթանակի փոքրագույն շանս չկար, անկախ նրանից, թե դա ինչ-որ մեկին դուր է գալիս, բայց ճշմարտությունը ամենևին էլ այդպես չէ, ասում է փորձագետը։ Այո, պաշտոնական Երևանը արեց հնարավոր ամեն բան սեփական պաշտության համար,
Այնպես չէ, որ Հայաստանը չէր պատրաստվել առաջիկա մոտալուտ բախմանը, ուղղակի գործեցին շատ ավելի անխոհեմ։ Հայաստանը պատրաստվում էր 90-ականների դիպի պատերազմին և այն մակարդակի շնամու էր կրվին, որ առաջին կրվի ժամանակ ուներ ադրբեջանական բանակը։ Հետևանքն էլ հենց այս խնդիրների մեծ շարքն է, որն ի վերջո հանգեցրեց ջախջախիչ պարտության։ Բաց դիրքեր, որոնք պաշտպանված չէին հետնային կրակներից և օդային հարվածներից, հակաօդային պաշտպանության արդյունավետ համակարգի բացակայություն և բառացիորեն բոլոր ոլորտներում քրիտիկական սխալ հաշվարկներ։ Այս առնչությամբ պետք է հիշատակել Հայաստանի ռազմական հետախուզության և հակահետախուզության աշխատանքի կատարյալ ձախողման մասին։ Բաքվի պատերազմին նախապատրաստվելը այնքան ակնհայտ էր, որ միայն կույր մարդը կարող էր այն բաց թողնել։ Լայն քննարկման առարկա էր ադրբեջանական ԱՆ ինքնաթիռներով տխրահրճակ օդանավակայանը։ Այդ ինքնաթիռների օգնությամբ զմբել և կոտրվել է առանց այդ էլ ոչ փայլուն հայկական հոպ համակարգը։ Սակայն մարտերի առաջինից մինչև վերջին օրը ոչ մի ռումբ կամ հրթիվ չի ընկել այդ օդակայանի վրա։ Իսկ ինչու հայերը չէին ռմբակոծում այդ օդակայանը։ Այս հարցին Հայաստանում ոչ ոք չի կարող ադեկվատ պատասխան տալ։ Ասել, որ Հայաստանը ոչինչ չուներ դիմակայելու, շատ ավելի լավ տեխնիկապես հագեցած թշնամուն հիմնովին սխալ է։ Բոլոր 4 ամիսների ընթացքում Բերանը ջուր առած Իսկանդեր ու Տոչկա ու համակարգերը։ Այդպես էլ երկին չբարձրացրած ծուերը։ Սա տեխնիկական հետամնացություն չէ, այլ ղեկավարության շրջանում քաղաքական կամքի և համարձակության պակաս։ Չեմ համարձակվի հաստատ մնդել այդ, բայց միգուցե հայկական կողմը հնարավորություն ուներ հաղթանակ կորզել նաև ընթացիկ պատերազմում, բայց դրա համար անհրաժեշտ էր գործել բոլորովին այլ կերպ։ Հայաստանի ղեկավարությունը պետք է անհապաղ որոշեր կամ բանակցեր Բաքվի հետ, թեկուզ անվտանգության գոտին կորցնելու գնով, դրանով իսկ որոշ չափով հետաձգելով պատերազմը և վերջապես իրապես սկսել դրան պատրաստվել։ Խնդիրն այն է, որ հայկական բանակը և լղը ուժերը չունեին որևէ ռազմավարություն, ընդհանրապես ոչ մի ծրագիր։ Ամեն դեպքում գոնե դրսից այդպես է թվում։ Ինչն է Հայաստանին պակասում ադրբեջանական հարձակման ընթացքում հարավում Իրանի սահմանի երկայնքով։ Բազմաթիվ ռազմական փորձագետներ կարծում են, որ հաջողությամբ հակահարված տալով այս ուղղությամբ կամ Լաչինի դիմացի կիրճում հայկական կողմը կարող էր լավ երման կազմակերպել հարձակվող թշնամու ուժերի համար և հնարավոր է մեկից ավելի։ Դրանից հետո չէր լինի Շուշիի ոչ մի հանձնում, ոչ էլ վերջնական պարտություն։ Ստիպելով ադրբեջանական զորքերի դադարեցնել հարձակումը, հայկական բանակը կարող էր խափանել բլիցկրիգի վերաբերյալ Ադրբեջանի և Թուրքիայի պլանները և կորուստներ պատճառելով նրանց ստիպել նահանջել։ Հետագա իրադարձությունների լույսի ներքո պարզ է դառնում, որ դա նրա համար կլիներ հնարավոր առավելագույն հաջողությունը։ Իհարկե, ոչ ոք լրջորեն չի խոսում դեպի Բաքու երթի մասին, բայց այդ դեպքում նվաստացուցիչ խաղաղություն կնքելու անհրաժեշտություն չէր լինի, ինչը իրականում նշանակում է ազատ Արցախի անհետացում։ Չէ՞ որ պարտության բացակայությունը երբեմն հաղթանակ է։